168 TV-ի եթերում review-ն է, բարև ձեզ։ Այսօր իմ հյուրն է տեղեկատվական անվտանգության փորձագետ Սամվել Մարտիրոսյանը։ Բարև ձեզ, պարոն Մարտիրոսյան, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Պարոն Մարտիրոսյան, էլեկտրոնային հաղորդակցության մասին օրենքում փոփոխություններ կատարելու վերաբերյալ որոշումը բազմաթիվ քննադատությունների առիթ դարձավ։ Դուք առաջիններից եք, որ քննադատեցիք։ Կասեք, ինչ վտանգներ եք տեսնում, ինչու է սա արվում, ինչ նպատակով եւ ինչու հենց հիմա։ Վերջին հարցերի պատասխան ես չունեմ եւ ես էլ կուզենայի իմանալ, որովհետեւ հենց դա է հետաքրքիր, ինչու հենց հիմա, օրինակ այսքան տարի պետք չեղավ, մեկ էլ հենց հիմա պետք եղավ, ինչու այսպես անհասկանալի ձևով եւ այլն եւ այլն։ Որն են հնարավոր վտանգները, առաջինը, եթե շատ գլոբալ խոսենք, ընդհանուր առմամբ հանրությունը պետք է վերահսկի այն process-ները, որը կարող են բերել հանրության վերահսկողության։ Տեսեք, ես այս օրինակներ բերեմ, որը փաստացի այս մեզ մոտ սկսել են աշխատել եւ մարդիկ ոնց որ հալած յուղի պես ընդունել են։ Օրինակ, այն, որ SIM քարտերը հիմա միայն անձնագրով կարող ես առնել, հա՞։ Դա ամբողջ աշխարհում այդպես չի։ Եվ դա փաստացի ինչ որ մի պայման էր, որը ուժային կառույցներ, այսինքն հատուկ ծառայությունների կողմից դրվել է, ընդունվել է եւ հասարակությունը ոչ մի դրան արձագանք, այսպես լուրջ արձագանք չի տվել եւ այլն, հա։ Մյուսը, օրինակ, տեսախցիկներով վերահսկողությունը փողոցների։ Այսինքն կան process-ներ, որոնք ընթանում են, այսպես մի քիչ կողքով, մենք նրան ուշադրության քողի տակ անընդհատ ընդունում են ինչ-որ որոշումներ, որոնք փաստացի մեզ դարձնում են ավելի վերահսկելի։ Նույնը կա, օրինակ, գումարային, մեծ գումարների շարժի ժամանակ, նույնպես բանկային գաղտնիքը փաստացի դադարում է աշխատել եւ այլն, հա։ Հիմա կարևոր չի, սա պետք չի, կարևոր է, որպեսզի սա գիտակից ընդունվի, որպեսզի պարզ լինեն սրա հետագա վտանգները քաղաքացիական ազատությունների տեսանկյունից, պլյուս սրա կարևորությունը անվտանգության տեսանկյունից, որովհետև ամեն անգամ, երբ որ դու անվտանգության բոլտերը ձգում ես, դու ինչ-որ ազատություններ փաստացի փակում ես կամ խոչընդոտում ես կամ մի քիչ նեղացնում ես եւ այլն, հա։ Հասկանալի է, որ հնարավոր չէ առանց անվտանգության, հատկապես հաշվի առնելով իրավիճակի անընդհատ կտրուկ փոփոխությունները ամբողջ աշխարհում, ինչպես նաև Հայաստանում, բայց մյուս կողմից սա process-ներ են, որոնք պետք է հանրությունը ամբողջությամբ ներգրաված լինի։ Մենք պետք է հասկանանք, որն է, ինչն է բերել նրան, որ այսօր օրինակ դա արդեն կարևոր է։ Արդյոք դա այդպես է, թե ոչ, կարող է ինչ-որ մեկի մտքով անցել է եւ ինքը որոշել է, որ այսպես վատ չեր լինի նաեւ այս ունենալ։ Իսկ որոնք են այս որոշումից բխող վտանգները։ Նայեք, առաջինը սկսենք նրանից, որ իրականում այս որոշման հետ կապված բացատրեմ ընդհանրապես այս որոշման իմաստը։ Սա որոշում էլ չի, սա առաջարկ է որոշման մասին, հա։ Առաջինը այն է, որ փաստացի սրա մասին չի բարձրաձայնվել։ Չնայած հանձնաժողովը ասում է, որ ուղարկել է 170 provider-ի, ուղարկել է նախարարությանը, բայց մասնագիտական քննարկման ոչ մի բան չի եղել առաջարկ։ Այս հարցը չի մտել, օրինակ, ինտերնետի կառավարման խորհուրդ նաև։ Իհարկե, հայտարարության մեջ, որը հաջորդեց 2-7-ի, ասվում է, որ պետք է դա լիներ այս քայլից հետո, բայց ես համոզված չեմ։ Կարող է աղմուկը չլիներ, ոչ մի բան էլ չլիներ, հա։ Այսօր դրա ապացույցը առնվազն ես կարող եմ ասել, որ փորձագետների, մասնագետների շրջանակներում ոչ ոք տեղյակ չէր, այսինքն եթե մարդ կոնկրետ provider չէր եւ այդ նամակը չէր ստացել, ոչ ոք տեղյակ չէր այս process-ների մասին։ Ինչ է առաջարկվում, առաջարկվում է, որպեսզի, ուրեմն, եթե դուք մտնում եք ինտերնետ, fixed IP-ի հետ մտնելու պահը, fixed IP-ի թե որ IP հասցեով եք դուք մտնել, fixed IP-ի դուք ով եք, ես այսինքն այս տվյալները համադրվելով fixed IP-ն,
Fixfi, եթե դուք հեռախոսից եք կպնում ձեր հեռախոսի email-ին, այսինքն նույնականացման համար է հեռախոսի, էլեկտրոնային փոստից օգտվելու դեպքում նաև որ մուտքը եղել էլեկտրոնային փոստ, եւ այս տվյալները արխիվացվեն 2 տարի մինիմում պահվում provider-ների կողմից։ Սա ինքնին շատ լուրջ բան կարողա չլինի, բայց սա կարող է դառնալ գործիք ավելի լուրջ հետաքննությունների, այսպես ասենք, հա։ Օրինակ այս գործիքները օգտագործվում են, եթե մարդ օգտագործում է, օրինակ, իր կողմից VPN, որպեսզի գաղտնագրի իրեն, այսինքն անոնիմացնի ցանցում, նաև Tor-ի դեպքում։ Նաև Tor-ը այս գործիքը կարող է օգտագործվել ինչ որ դեպքերում մարդուն դե անոնիմացնելու համար։ Հա։ Այսինքն սա գործիք է, որը տեսականորեն բազա է ստեղծում ավելի լուրջ գործիքների կիրառման։ Սա իր մեկ խնդիրն է։ Երկրորդ խնդիրն այն է, որ իրականում Հայաստանում ինչ որ provider-ները այս տվյալները պահում են, ինչ որ provider-ները չեն պահում։ Այն որ ինչ որ provider-ները պահում են, դա էլ է մեծ հարց։ Այսինքն մենք ունենք ինչ որ մոխրագույն տիրույթներ ինտերնետում, որոնք բավականին անհասկանալի են։ Ինչ որ օրենքներ դա նկարագրում են, ինչ որ ձևով դա բան, բայց օրինակ անհասկանալի է, թե ով պետք է վերահսկի այդ տվյալները օգտագործվում են, թե ոչ։ Որովհետև տեսեք, մի քիչ այլ ոլորտից օրինակ վերեմ, գաղտնալսում, հա, դա երևույթ է, որը կա դրա հանդեպ հանրային վերահսկողություն հետևալ ձևով։ Եթե ձեզ գաղտնալսել են դատարանի որոշումով, հետո եթե դա բերվում է արդեն դատական գործընթացի թափանցիկ բաց գործընթացի ժամանակ, իրավապահ մարմիններ պետք է ցույց տան, որ եղել է դատարանի որոշում, որպեսզի ձեզ գաղտնալսեն։ Սա թույլ է տալիս հանրությանը վերահսկել եւ թույլ չտալ, օրինակ, եթե ձեզ ապօրինի են գաղտնալսել, օգտագործել դա։ Բայց եկեք ուրիշ տարբերակ վերցնենք։ Պատկերացրեք, որ ինչ-որ մի քրեական գործա բանկ են թալանել, բայց ձեզ ուզում են լսել, դուք այդ գործի հետ կապ չունեք, ձեզ կծում են այդ գործին, գաղտնալսում են շատ լավ հավեսով, հետո ձեզ այդ գործից հանում են, ասում են, չէ, պարզվեց կապ չուներ եւ այն եւ այն, դատարան այդ բանը չի հասնում։ Կա արդյոք վերահսկողություն, չկա։ Այսօր մենք հաստացի չունենք, օրինակ Էստոնիայում կա այսպես ինստիտուտ, մարդ կարող է դիմել յուրաքանչյուր պետական մարմնի եւ իմանալ իր մասին, ինչ հարցումներ է արել այդ մարմինը, իր վերաբերյալ տեղեկատվության եւ այլն։ Այդ տեսանկյունից մենք ունենք բաց, այսինքն սա չի վերաբերում կոնկրետ այս առաջարկին որոշման, այլ ընդհանուր առմամբ մենք ունենք խնդիր այն, որ ուժային կառույցները կարող են չարաշահել օգտագործել եղած գործիքակազմը, հետևել ինչ որ մարդու, եւ դրա մասին ոչ ոք չի իմանալ։ Այդ չարաշահումները ընդ որում կարող են լինել ոչ միայն պետական հետապնդման տեսանկյունից, հա, օրինակ, ինչ որ ընդդիմադիր մի լրագրողի կամ ակտիվիստի պետությունը փորձում է վերահսկել, դա կարող է տնավարել առնել, ինչ որ մեկ իր մարդու սիրածին կամ կնկա սիրածին ազում բռնի, ծանոթ ունի ուժային կառույցում, այլ ինչ որ է սիրածին մտցնում են գործի մեջ, հետո հանում են։ Տենց լինում է, թե չէ, չգիտեմ։ Ես իչոր տենց շշուկները լսում եմ, ապացուցել հնարավոր է, ոչ, որովհետև դա բացարձակ փակ տիրույթ է, սև տուփ է, որը չի վերահսկվում ոչ ոքի կողմից։ Իսկ այդ 2 տարի ժամկետը, որ նշվում է, այսինքն այս պայից սկսված 2 տարվա մասին է խոսքը, թե նախորդի ենթադրենք 2 տարվա խոսակցություններն ու զանգերը, SMS-ները պետք է։ Հարցը նրանում է, որ չէ, սա բովանդակությանը չի վերաբերում։ Այսինքն խոսք չի գնում, որպեսզի ձեր զանգերը գրվեն, պահվեն։ Բայց եթե մի ուրիշ խնդալու բան ասեմ, 2006-ն էր կարծեմ, կառավարությունը ընդդեմ Armentel-ի լսումներ էին։ Եվ այնտեղ բացի ասված, որ այն ժամանակվա տվյալներով, որ բոլոր հեռախոսազանգերը ձայնագրվում են եւ պահեստավորվում են, ինչ որ ժամանակ, ամիսներ ժամանակ, կոնկրետ ժամանակի մասին խոսք չկար։ Հիմա ոնց է, մենք չգիտենք, բայց հաստատի էլի չկա վերահսկողության
մեխանիզմ, առնվազն կա, ես մեկ քրեական գործ գիշեմ, որ նաև Միեդա կարծեմ մտել, որտեղ դեպք կար, երբ որ մարդկանց գողության վրա, ռեալ գողության վրա բռնել էին, հիմնվելով նախորդ մինչև գողություն արված SMS-ների հիման վրա, տեսեք, այսենց ինչ-որ դավադրապաշտական խոսակցությունը կարծես դրում, ինչ-որ երկու պարանոիկ նստած, ինչ-որ բաներ են պատմում, բայց հարցը հանում է, որ օրենսդրությունը անորոշ է, այսինքն ինքը անորոշ չի ամբողջությամբ, բայց թույլ է տալիս ինչ-որ անորոշություններ, երկրորդը չկան հանրային վերահսկողություն, պլյուս նաև կառավարության մեջ, օրինակ շատ տեղեր ազգային ժողովը, պարլամենտը ունենում է հանձնաժողը, որը վերահսկում է ուժային կառույցներին, թեկուզ գոնե գաղտնի ձևով, այդ տեղեկատվությունը իրենք փակ ձևով ունեն և կարող են գոնե համոզված լինել այս ամեն ինչի մասին։ Ինչ վերաբերում է կոնկրետ այս որոշումի ինչ առաջարկում, դե պարզ է, որ ինքը հետին թվովի վրա պարզ չի ազդում, թե չէ, այն տեսանկյունից, որով կան պրովայդերներ, որ չունեն այս սարքավորումները դեռ ներդրված, ու բնականաբար իրանք չեն կարող հետին թվով պահել, ով ունի կարող է պահանջվել, որ չջնջի երկու տարի։ Այսինքն սա պարտադրվելու է պրովայդերների, որպեսզի հավաքագրեն այդ ամբողջ ինֆորմացիան, ու արդյոք եթե ենթադրենք չունեն սարքավորումներ, պետք է ձեռք բերեն, այսինքն կապը կթանկանա։ Այստեղ գալիս ենք երկրորդ հարցին, մեզ մոտ միշտ հիշում եք, որ մտանք այդ բան մաքսային միություն, մտանք, հետո նոր սկսեցինք քննարկել դա տնտեսապես լավ է թե չէ, հա, ու մինչև հիմա քննարկում ենք պարզ չի մինչև հիմա օգուտը որն էր, վնասը որն էր, մենակ մեքենաների մաքսազերծման հարցն ենք լավ հլը, որ հասկացել, նույնը էս է, կարող է կապը թանկանա, ավելի վատ բան ասեմ, կարող է փոքր պրովայդերները սննկանան ուղղակի, մենք ունենք մի քանի խոշոր դեմք այսօր շուկայում, և ունենք մոտ 160 փոքրիկ լոկալ պրովայդերներ, որոնք փաստացի վերավաճառում են կապը, ու իրանք հասկանալ են, որ փոքրիկը շատ փոքրիկ մարժայի վրա են աշխատում, այսինքն իրանք մոտ գերշահույթներ չեն ձևավորում, ու կարող է պարզապես շուկան գնա դեպի խոշորացում, այսինքն պրովայդերները ստիպված լինեն փակվել։ Կարող է չէ, կարող է, հա, ես ենթադրում եմ, որ դա կարող է հնարավոր լինի, ու այստեղ կարելի է էլի դավադրապաշտական բան անել, ու ասել, որ կարող է ինչ-որ մի պրովայդերի լոբինգով ասարվում, որպեսզի ինքը շուկայի մի ևս մի 10% վերցնի, կարող է ընդհանրապես սա չկա, բայց այս սենց օդում արված որոշումները միշտ առաջացնում են պարանոիդալ մտքեր։ Եվ կարծիքներ կան, որ օրինակ IP-ների մասով այս նախորոշման նպատակներից մեկն էլ այն է, որպեսզի հասկանան, թե որ IP-ին, որ user-ին է պատկանում, դա հնարավոր է թե ոչ։ User նկատի ունեք ցենք Facebook-յան fake բացահայտելու համար։ Տեսականորեն հա, այսինքն անմիջապես չէ, պարզ չի լինելու, որտեվ ինքը Facebook-ը քանի որ աշխատում է HTTPS ուրեմն պրոտոկոլով, մտնելուց հետո չի երևում, թե դու ուր ես մտել, բայց տեսականորեն բազմաթիվ մուտքերը հաշվի առնելով, նաև մարդկանց կողմից ինչ-որ հղումներ ենթադրաբար բացելով, այսինքն մի շարք գործողությունները համադրելով, հնարավոր է բացահայտել նաև դա։ Հնարավոր է սա Նիկոլ Փաշինյանի այն հանձնարարության մասն է ԱԱԾ-ին, որ պետք է ֆեյքերին բացահայտեն։ Ինչ ասեմ, այս որոշման վերաբերյալ ես դժվարում եմ ինչ-որ մի բան ասել, քանի որ ինքը ասում եմ, ինչ-որ օդից մեկ էլ շրխկ ընկած երևույթ է, եթե նույնիսկ դա այդպես է, սենց ես թանդրենք, որ որոշել են ֆեյքերին բացահայտել, սա քիչ է, այսինքն այս ոնց որ ասած կենացները հետո քաղցրանալու են, սա այս որոշման նաև վտանգներից մեկ է, որ կարող է խնդիրադրված մի շարք իրար հետևից գնացող գործողությունների, շատ երկներ են, որտեղ շատ լուրջ վերահսկողություն կա ընդառնում, որ Ռուսաստանը վերցրեք, այնտեղ մի օրվա մեջ չես համակարգը ստեղծվել, սկզբից ինչ-որ մի օրենք են ընդունել, հետո մի ենթավորեզդրական ակտ, հետո տենց գնալով այդ փլավը տենց ջուրա, որ քաշում, հա, դրա համար պետք է մի քիչ մենք չգնանք նմանատիպ մոտեցումներով, և
կարողanak բալանսը պահպանել անվտանգության տեսանկյունից, հասկանալով որ մենք մոտ անվտանգությունը կարևոր թեմա է, ինչ որ երկրորդական չէ, մենք Լիխտենշտայնում չենք ապրում, հա։ Բայց մյուս կողմից ազատությունները նույնպես այսօր գերակա գաղափար են, հա, մեր կառավարության եւ հասարակության համար։ Դրա համար պետք է մի հատ, ինչ-ս խեմ ասում, պետք է հանրային քննարկում ունենա, պետք է մի հատ բացատրվի, թե որը ինչու ասա հենց հիմա պետք։ Տեսեք, ես ձեզ օրինակ բերեմ, այս հարցը առաջին անգամ ես բարձրացեցի ինտերնետի կառավարման խորհուրդ, որը մի 10 օր առաջ էր։ Եվ այնտեղ հիմնականում դες մասնագիտական համայնքներն ստաց եւ կային Ռուսաստանից ներկայացուցիչներ, դες մի կազմակերպություն կա Ռոսկոմ Սվաբոդայա կոչվում, որը պայքարում է իրենց բազմաթիվ արգելափակումների, որը անում է Ռոսկոմ Նադզորը, որը ինչ կա աճ-ծախ փակում է, բլոկ անում եւ այլն։ Եվ այս մարդը ասաց՝ զգուշ եղեք, որովհետեւ մեզ մոտ էլ ասացին, որ սա անվտանգության հետ կապված բան է, համակարգ, երբ որ ներգրվում էր, հետո փորձը ցույց տվեց, որ շատ չնչին դեպքերում է սա օգտագործվել ռեալ քրեական կամ ինչ-որ անվտանգության հետ կապված, բայց ահա որ շատ օգտագործվել է ինչ-որ կենցաղային տարբերակ, կենցաղային քաղաքական եւ այլն եւ այլն, հա։ Այս որ ամեն մի խստացում, իսկ սա խստացում է, ենթադրում է նախորոք թվերով, բարերով բացատրություն, թե ինչն է մեզ դրթում, հա, միշտ օրինակ եմ ելում ճանապարհային օրենսդրության փոփոխություններ, եթե տանում ես դեպի խստացում, ինչև է թվերով, բաներով բացատրում են, որ օրինակ արագությունը խախտելու պատճառով լինում են դեպքերի այսքան տոկոսը, դրա համար մենք օրինակ հիշում ենք շարժական արագաչափեր գախտնի, այսպես մցրեցի ինչ-որ մի բա, որովհետև պատճառաբանում այն չէր, որ մենք հավեսա բոլորին հետևելը, այլն էր, որ հենց արագության գերազանցումն է հիմնական պատահարների պատճառը, դրա համար պետք է ոնց որ զսպող որպես մեխանիզմ սա օգտագործվի։ Հիմա ես կուզենայի լսել, իմանալ, թե ինչն է մեզ բերել այստեղ։ Կարող այնց համոզեն, ասեմ, եկեք անենք, կարողա չէ։ Պարոն Մարտիրոսյան, օգտատերի տվյալներն ստանալու համար Հայաստանի կառավարությունը Facebook-ին բազմիցս դիմել է։ Այո։ Դուք ունեք վիճակագրություն, թե վերջին ենթադրենք 2 տարվա ընթացքում ինչքան են եղել այդ դիմումները ու արդյոք սա մարդու իրավունքների ոտնահարում չի, կոնկրետ ինչ տվյալներ է փոխանցում Facebook-ը։ Նայեք, մարդու իրավունքների ոտնահարում, որպեսզի չլինի, Facebook-ը իր հերթին այդ տվյալները մշակում է։ Facebook-ը ամեն տարի հրապարակում է կես տարին մեկ, կներեք, այդպես կոչված թափանցիկության զեկույց, transparency report է կոչվում, դա հիմա շատ տարածված բան է, բոլոր գրեթե մեծ կազմակերպությունները դա անում են, որտեղ գրում են, թե ամեն երկրից պաշտոնական ինչ դիմումներ են եղել, քանակը, մոտավոր ու ինչ տիպի։ Իրանք մանրամասներ չեն հրապարակում, և Հայաստանից ու գրում են, թե քանի տոկոսն է դրանց պատասխան ստացել։ Միշտ ինչ-որ տոկոս մերժումներ կան, խիան այդ մերժումները անում, երբ որ Facebook-ի անձնակազմը մշակում է դրանները, և պետք է 100%-ով համոզված լինի, որ սա չի օգտագործվում, օրինակ, մարդու իրավունքները խախտելու կամ ընդդիմությանը ճնշելու և այլն համար։ Դրա համար միշտ, որ նայեք, բավականին լուրջ տոկոս կա, որ մերժում է։ Հայաստանից դիմումները միշտ եղել են, սկզբից 1-2 տենց շատ քիչ, հետո գնալով աճել է, անցյալ տարվա դիմումների թիվը մտահոգից շատ են, մոտ 80 դիմումներ։ Հիմա տեսնենք հաջորդ զեկույցը, տեսնենք դինամիկան ինչպես է։ Հարցը նրանում է, որ Facebook-ը ոնց որ վիճակագրություն տալիս է, մեր պետությունը չէ, դրա համար մենք զուտ կարող ենք ենթադրել, հասկանալի է, որ այնտեղ կան սպանության դեպքեր, ես իմ ահաբեկչության, ինչ մեկ ահաբեկչության կոչեր անելու պատճառով մի մարդու բացահայտել էին մեր անվտանգությունը, երևի տենց մի 2 տարի առաջվա դեպք եմ ասում, ու փաստացի դա ամենայն հավանականությամբ Facebook-ի կողմից տրամադրված տվյալների հիման վրա էր։ Բայց օրինակ Facebook-ը արգելում չի տալիս տվյալներ, եթե ինչ-որ մեկը մյուսին
հայհոյելա կամ ինչ որ եւ այլն եւ այլն։ Նույնը օրինակ կարող եք տեսնել YouTube-ը։ Այսպես Հայաստանի վերաբերում մի հատ 13 թվին կարծեմ մի առանձին գրած է, որ մեզ դիմել է չինովնիկ, քանի որ ինչ որ տեսանյութում ինքը այնտեղ իրան վատ բաներ են ասում, բայց մենք մերժել ենք այդ տեսանյութի հերացում, հա։ Այդ որ դիմումներ լինում են ոչ միայն Facebook-ին, իսկ դա նույն fake-երի դեմ պայքարում հնարավոր է, այսինքն դիմես Facebook-ին տվյալներ ստանաս։ Դե ենթադրում եմ, որ այդ դուխով Հայաստան edge-ի admin-ին որ բռնեցին, ենթադրում եմ, որ հենց Facebook-ին դիմելով են ստացել։ Ածն չի։ Ածնա թե ոստիկանությունը դժվար եմ ասել, երկուսն էլ կարծեմ միայն ոստիկանությունն է։ Այսինքն աշխատում են Facebook-ի հետ այս դեպքում։ Հա, ենթադրում եմ, իհարկե էլի թափանցիկություն չկա, բայց Facebook-ը տվյալ դեպքում կարծում եմ տվյալներ կտար, որովհետև այնտեղ ակնհայտ ինչ որ բաներ կային, որը Facebook-ի կողմից համարվում է պատժելի։ Facebook-ը չի նայում մեր միայն մեր օրենսդրության վրա, ինքը նաև հիմնվում է իր սկզբունքների։ Օրինակ Սաուդյան Արաբիան պարզա, որ գցենք օրը մեջ կարող է դիմի պահանջի ինչ որ մեկի տվյալներ, որովհետև իշխող ընտանիքին վատ բան ասել, այնտեղ քրեորեն պատժելի է, հա։ Բայց պարզա, որ Facebook-ը չի տա տվյալներ։ Քանի որ քիչ առաջ ձեր խոսքում խոսքի ազատության մասին ակնարկեցիք, ինչպես եք գնահատում հիմա խոսքի ազատությունը, որտեվ Հայաստանում, որտեվ տարբեր կարծիքներ են հնչում, ու նաև Հայլի ակումբի անցած տարի Երևան Today-ի հետ տեղի ունեցած արդյոք սա ԶԼՄ-ների աշխատանքի համանափակում է, թե ոչ։ Երևան Today-ի դեպքը շատ վատ դեպք էր, շատերը նա դիտարկում են միայն այն, որ ինչ որ ուժայինները մտել են եւ այլն եւ այլն, բայց այդ գլխանց վատ է։ Բայց այստեղ կա մի կարևոր բան, որը մի քիչ մասնագիտական բնույթ է կրում։ Նայեք, տեխնիկան արգրավել է, ընդ որում Հայաստանում մինչև այդ երկար տարիներ այդ դեպքը չի եղել, այդ նշանակում է, որ լրագրողները պատրաստ չեն, իսկ այստեղ որն է ամենամեծ վտանգը։ Լրատվամիջոցը միշտ ունենում է աշխատանք գաղտնի աղբյուրների հետ, եւ դա օրենքով պաշտպանված երևույթ է։ Շատերը մեզ մոտ փնովում են լրատվամիջոցները, որ գրում են, չէ՞, օրինակ ըստ մեր աղբյուրների Պենտագոնում, ես իմ ես ալնելու, ես իմ մեր աղբյուրները NASA-ում ասում են սենց է եւ այլն։ Դա նորմալ է, օրենքը ասում է, որ լրատվամիջոցը իրավունք ունի այդ աղբյուրը չբացահայտի, բացի ծայրախեղ լուրջ դեպքերից։ Եվ եթե դու տեխնիկան արգրավում ես, փաստացի կարող է աղբյուրը վտանգվի։ Սա շատ լուրջ ոտնձգություն է խոսքի ազատության հանդեպ։ Դուք հասկանում եք, չէ՞, այնտեղ կարող է ինչ-որ մարդիկ լինեն, որոնք ռեալ վտանգի տակ հայտնում են, այն պատճառով, որ ինչ-որ մեկը եկել է համակարգիչը տարել է, այնտեղ նամակագրություն կա փակ, որը լրատվամիջոցը ըստ պայմանավորության պետք է չբացահայտեր եւ փակ պահեր։ Խոսքի ազատության հետ կապված լուրջ պրոբլեմ է, այսինքն ոչ միայն մամուլի ինքնուրույնության խնդիր ունենք մենք, շատ լուրջ, ու դա տասնամյակներ շարունակվող բան է, այսինքն քանի որ լրատվամիջոցները գրեթե շատ քիչ շանս ունեն ինքնուրույն լինել ֆինանսական, դրա համար իրենք անընդհատ ընկնում են ազդեցությունների տակ։ Իսկ եթե խոսենք գլոբալ խոսքի ազատության այն տեսանկյունից, այսինքն որ պետության կողմից անմիջական վերահսկողության ճնշման եւ այլն տեսանկյունից, ակնհայտ իրավիճակը բարելավվել է, բայց կա հանրային ճնշում, այդ ձվերի օրինակը կամ կոմենտները, հա, մտնում ես լրատվամիջոցների ամեն նյութի տակ հայհոյանքների այսպես շարան, տարապ, նաեւ նամակներով են գրում, գիտեմ, ինձ էլ է հասնում, որտեվ ոչ միայն լրատվամիջոցներին են հայհոյում, ուղղակի կարծիք հայտնող, հա, սա նույնպես խոսքի ազատության վրա ազդող գործոն է, այսինքն երբ որ ատելության խոսքը դառնում է առօրեական ու այդ ագրեսիան շատ մեծ է, դա հասկանալի է, որ լրագրողը ինչ որ թեմաներին կվախենա ուղղակի անդրադառնա, ոչ թե որովհետև իրան ինչ որ մեկը կծեցի, կզանգեն, բան, ուղղակի հանրային ճնշման տակ։ Չեմ կարծում, որ դուրեկան է և հեշտ է աշխատել անընդհատ հայհոյանքների և կամ ձու շպրտելու բանի տակ։ Դենց որ սա իհարկե մենք պետք է հասկանանք, մենք սովորել ենք անընդհատ խոսել, որ խոսքի ազատությունը այդ իշխանությունների կողմից
խոչընդոտներն են։ Բայց ոչ միայն, մենք ինքներս ենք վերեց այս վիճակին։ Այս այսինքն հանրային ճնշումը, որ այսպես մեծացավ լրատվամիջոցների, կարծես Թավշյա հեղափոխությունից հետո դա ավելի մեծ թափ ստացավ։ Իրականում 16 թիվը սրա մեկնարկն էր ապրիլյանից հետո։ Ապրիլյանի ժամանակ մարդիկ մտան ադրբեջանցիների հետ այդ լեզվակրվի մեջ ու շատերը բանից դուրս չեկան։ Հետո գիտեք ինչ, սենց խնդիր կա, ինչ որ կարմիր գծեր կան, եթե ինչ որ մի կին հայհոյում է, հետո իրան ավելի հեշտ է հայվել, կողքիններն էլ են ներգրավում եւ այլն, հա։ ՊՊՑ գնդի գրավումը շատ լուրջ ներքին ընդհարմամբ բերեց, հեղափոխությունն էլ հաջորդ փուլն էր, այսինքն հանրային բախումները ցանցում ամեն անգամ ինչ որ շեմը բանի քաղաքավարության իջացնում են ու ցավոք սա այսօր քանի որ քաղաքական էլիտան էլա ներգրաված այս ամեն ինչի մեջ։ Հիմա կարող է հայերենք չեն գրում, բայց դա էլա հա լինում, տեսնում են լրագրողներն էլ խար, տեսնես լրագրողը մեկ էլ մի ճառ է գրում մեջը, ինչ ասես ու մասին ինչ ասես, ես ձեզ ասեմ, կարող է տարօրինակ թվա, բայց շատ երկրներում լրագրողին անմիջապես գործից կհանեն, ոչ թե որովհետև ինքը պետք է կարելի։ Շատ խմբագրություններ են իրենց կանոնադրություն, այսինքն ստատուսներ բան չգրել տարբեր քաղաքական եւ, բայց այդ քիչ են իրանք, հիմնականում տենց չեն։ Իսկ եթե լրագրողը ակնհայտ օրինակ ինչ որ մի կողմին հայհոյում է, ինքը արդեն օբյեկտիվ ընկալվել չի կարող։ Այսինքն այսպես լիքը գործոններ իրար վրա կուտակվել են, պլյուս ընդհանրապես այն հարցը, որ սոցցանցերը ամբողջ աշխարհում պրոբլեմ են, հավատարության խոսքը գնալով աճում է, մենք էլ հենց մի հատ էլ վրից այս ամեն ինչ օգտագործում ենք որպես գործիք։ Իսկ պայքարի ինչ-որ միջոցներ կան միջազգային պրակտիկայում, ենթադրենք, որ կարող ենք մեր մոտ էլ կիրառել։ Մի քանի միջոց կա, առաջինը դա բողոքելն է սոցցանցերում, հենց ռիպորտիկ կոճակը, բայց քանի որ իրանք հայերեն չեն հասկանում, դա չի աշխատում փաստացի, այդ հանեցինք։ Երկրորդը հան քրեականացումը, որը ամենավատ գործիքն է ու թութութու մեր մոտ այս բան չանեն հանգարց, հա, դա ապուշություն, հա, որտեվ միշտ հետո սկսվում է որոշել այս քրեականա թե չէ ու բնականաբար դուժում են այն մարդիկ, որոնք այդ պահին իշխանությանը չեն։ Միջանկյալը հանրային իրազեկման բաներ, ինչ որ մարդիկ, որոնք հանրաճանաչ են, որպեսզի իրանք էլ ներգրավեն, համոզեն եւ այն, այսինքն ինչ որ այդպես կամպանիա, այս մասով կարծիք կա, որ եթե Նիկոլ Փաշինյանը Կոչանի դաթարեսնել ատելության կոչեր գրելը, իրեն կլսեն եւ չեն շարունակի գրել, դուք էլ այդպես կարծում։ Նայեք, առաջինը Նիկոլ Փաշինյանը թե Կոչանի մի ճամբարը ենթադրենք դաթարի, բայց մյուս կողմը դե դատելության խոսքը միակողմանի չէ, 2-3-4 այսօրվա դրությամբ մի 4-5 տեղից է գալիս։ Երկրորդը լավ կլինի, որ տենց չլինի, այսինքն չպետքա մի հոգով որոշվի, ես հուսով եմ մեր հասարակությունը գոնե տենց հրահանգվող չի ու պետքա վարչապետն էլ պետքա դա անի իհարկե, բայց դա պետքա անեն ավելի լայն մասշտաբով ճանաչված մարդիկ, ինչ որ տեսեք քաղաքավարության նորմերը իրանք աշխարհում հիմնականում ձևավորվել են երկու ձևով, կամ ճիպոտով, որը ինձ թվում է մեր ազգացության վրա լավ չի ազդում, կամ ցույց տալով օրինակ, կարող է տարօրինակ թվա մեծ մարդիկ են ինչ օրինակ ցույց տա, բայց եթե մեծ մարդը իջել այն մակարդակի, որ քուչի լակոտիպես հայհոյում է, երևի իրան պետք է այդ նույն ձևերով ցույց տալ, որ գիտես ոտքերը զեղային դնելը եւ քիթը մաքրելը գետնի վրա, այդքան էլ լավ բան չի, քիչ-քիչ ուշքի բերելը, որովհետեւ սոցցանցերը ընդհանուր առմամբ պրոբլեմ են, մարդը ստեղծում են պատրանք, որ սահմանները սկսում են կորել, հա, երբ որ դեմարդեմ ես մարդուն, մի քիչ դժվար է ինչ մտքով ասես, հա, բայց եթե դու ինչ որ դիմակով ես, հեշտ են ավելի մարդիկ այսինքն որ ասեն թոքից արձակվում, հա, ու այդ լավ չի, ընդհանուր մթնոլորտն անգնում, երեխեքը նայում են այդ նույն բանի մեջ են անգնում, ինչ որ շատ բան այլ մարդիկ տպավորությունա, որ բոլորը հա իրանց պարտներն համարում ամեն ինչ մասին կարծիք հայտնել ու գերադասել է հայհոյելու, բայց դա կարծիք չէ, էլի արդեն ուղղակի ճնշման միջոց է։ Պարոն Մարտիրոսյան, շնորհակալ եմ շատ զրույցի համար։
168 TV-ի եթերում ռիվյուներ, այսօր իմ հյուրներ տեղեկատվական ավանդակության փորձագետ Սամվել Մարտիրոսյանը։ Հետևեք մեր հետագա թողարկումներին։